Փաշինյանը գրեթե ամեն օր Facebook-ով ձեռքով սրտիկ է ցույց տալիս։ Դուք դա ձեզ վերագրում եք և որքանո՞վ է լուրջ երկրի ղեկավարին նման բաներ անելը։ Էնի սրտիկ ինձ չի ուղարկում, էնի ուղարկում է իր ՔՊԱ-ականներին։ Իսկ երկրի ղեկավարի համար նորմալ քայլ է սրտիկը։ Երկրի ղեկավարի համար, ախա, երկրի ղեկավար իրան ես չեմ ճանաչում, շատ էլ ՔՊ-ն նշանակեց, մի իրան նայողները չեն ասել ղեկավարը պետք է լինի ղեկավար, ղեկավարը պետք է լինի արդար դատող, ճիշտը դատող։ Ղեկավարը մենակ իր համար չի մտածում։ Ցենիկություն ամեն ինչի։ Դե, ես չգիտեմ ինչ է, ինչի է խնդիրն է, բայց նորմալ չեմ համարում։ Նորմալ չեմ համարում։ Մարդի խոսքն ու գործը չի բռնում իրար։ Եթե մի մարդ ասում է ասենց, բայց գործում է անենց, իրականությունն էդի է, ուժի ահաբեկության, խոսացողն էլ ճիշտ խոսացողն էլ տեղ չունի, տեղ չունի։ Ելք են գտնում, որ լռեցնեն, թե ինչ ձևով իրանք գիտեն էդի, իրանց մաֆիան գիտի։ Դա երկրի ղեկավարի համար նորմալ քայլ է սրտիկ ուղարկելը։ Ոչ մի բան էլ, ոչ մի բան էլ նորմալ ես չեմ գտնում։ Ես չեմ կարծում, որ էդի ինչ որ մի ազդեցություն ունի իր ելույթները, ինչ որ մարդ, ամեն մարդ իր կարծիքին է, ինքը ոնց գիտի, հենց էլ կընտրի։ Ոչ։ Իսկ երկրի ղեկավարի համար Երկրի ղեկավարի արածը, որ սրտիկ է անում։ Ամեն ինչը թողած սրտիկներ են բաժանում։ Բացարձակ։ Էդի մի հատ հասցեատեր ունի։ Թուրքիա, Ադրբեջան։ Էրդողանի հետ երևի ներքին պայմանավորվածություն ունեն իրար սրտի։ Չնայած էնի չի ուղարկում, էսի անդադ ուղարկում, երևի մի բան ուզում է հասկացնել, էլի։ Էդի մառազմ է իրականում։ Երկրի ղեկավարի կողմից նման պահելաձևը, նման գործելաոճը մառազմ է։ Մի հատ երկրի ղեկավար ցույց տվեք, որ իրան այտենց է պահում։ Նոր տարուց հետո ձվաձեղ է անում, սրտիկ է անում։ Էդի երկրի ղեկավարին հարիր պահելաձև, գործելաոճ չի։ Էս մարդը ուղղակի Հայաստանի ամենաուժեղ մանիպուլյատորն է։ Ու գիտի ոնց անի, որ ուզում է հասարակ երևա, ուզում է, չգիտեմ, անմիջական երևա, ես էլ եմ ձվաձեղ ուտում, ես էլ եմ, բայց սա ասել տենում ենք, որ այս մարդու կողմից ընդամենը դերասանական լավ խաղ է։ Ոնց որ եղել է, էլի, լրագրող շրջանից մինչև այսօր ինքը այդ դերասանի կարգավիճակից դուրս չեկավ։ Այս քաղաքագիտության մեջ մի հատ տերմին կա, ծաղրածու լիդերներ են ասում։ Այս մարդը ծաղրածու լիդերն է, ով որ խաղում է մարդկանց զգացմունքների վրա ընդամենը։